Նոր Հայաստան հանրային փրկության ճակատի մարզային հանդիպումներն ավարտվեցին։ Դրանք աչքի ընկան բազմաթիվ միջադեպերով։ Ռեժիմի ժղացկություններ իր ենթակայության տակ գտնվող ուժերի, հատուկ ծառայություններ, ոստիկանություն, քրեական տարեր, ցավոք սրտի ուսուցիչներ, վարչական աշխատողներ, տեղական ինքնակառավարման և պետական կառավարման մարմինների, որոնց միջոցով փորձում էին ուղղակի խուլիգանական դրսևորումներով խափանել այդ քաղաքացիական ժողովներին։ Վանաձորի միջադեպից առաջ ժառանգության առաջնորդ Ռաֆ Հովանեսյանը մոտեցել և հնարավոր սանդրանքի մասին հայտնել է իրավապաններին, սակայն վերջիններս անտեսել են այն։ Վարժան Ավետիսյանը հիշում է, որոշ դեպքերում էլ հենց իրավապաններն են քաղաքացիներին ճնշումների ենթարկել։ Իրենք չեն միջամտում, իսկ մի շարք տեղերում անգամ տեսանել է եղել, թե ինչպես ոստիկանները նախապես երթի առջևից քայլում են և մարդկանց հորդորում և սպառնում են, որ ներս մտնեն խանութներից, շենքերից, տներից ներս և չշփվեն Նոր Հայաստանի ներկայացուցիչների հետ։ Նոր Հայաստանի անդամ Անդրեաս Ղուկասյանի համար անակնկալ չէ իրավապահների կողմից այսպիսի վերաբերմունքը։ Նրանք ոչինչ չարեցին, նաև հանրաքվեն կեղծողներին պատժելու հարցում։ Կա ղեկավարող, կազմակերպող ուժ այդ ամենը, և հասկանալի է, որ այդ ուժը հենց բարձրաստիճան պաշտոնյաներն են Հայաստանի Հանրապետության, որոնք միավորված էին եղել ՀՀԿ-ի ԱՅՈ-ի շտաբում։ Ի պատասխան իր և մյուս ընդդիմադիրների նկատմամբ ճնշումների ազատության հրապարակում հացադուլը սկսելու մասին հայտարարեց Նոր Հայաստանի համակիր Հովանես Կարապետյանը։ Այս կառավարությունը բեսպրիջելություն է սկսել, գալիս ատներով, մարդկանց վախցնելով, որ օպերատենան կտանեն հոգեբուժարան, արդեն դավադիտ ենք եղել, մենք էս երկրի տերն ենք, ոչ թե ստրուկը։ Հետագա գործողությունների ու ռազմավարության մասին Նոր Հայաստանը կհայտարարի դեկտեմբերի 22-ին տեղի ունենալիք հանրային քննարկման ժամանակ։